Betty McVargama վերջացավ վիդիսկսի Բարև սիրելիներ Բարի արաբոտ, բարի գեսոր, բարի իրիգուն Բարև բոլորիդ հուսամ լավ շապատ մանցուցիկ և ինչ ասեմ հուսամ դրամատրությունի դեղն է այսօր շատ խեջողված հայդակիր մունիկ it's packed so բիդի փորձենք աստիեն անտիեն գդրդել և այլն բայց քիչ մի երկար բիդլա այնպես որ ներողամի դեղեք ուրեմն այսօր հետաքրական զրույցը ունենք ինգերոջս Serj Tankianին հետը հետո anyway բիչերգանեմ ժամանակը չառնեմ գուզեմ բարձրացնել հիմա գիտեմ բոլորը դա մտահոգ եք Լիբանանի գացությամբ այնպես որ հիմա արագ զրույցը բիդունենանք Բեյրութի Aztag թերթի խմբակիր Shahan Kandaharyanին հետ you're going to hear from the horse's mouth because Shahանը եթե Շահանը չգիտնա ով պիտի գիտնա ինչ կանցնի գտարնագոր այնպես որ ուրեմն լև Շահան Բարև լավ ես փորձենք որ լավը լաս պայմաններում մեջ Գարոցանք, I know ինչ կանցնի գտարնագոր բատմե հաջիս, ինչպես սկսավ, ուր հասավ Գիտես ուրեմն New TV տելևիզիոնի գայանը գա, որ հայդակիրներ ունի, ասենք քաղաքական, դարազաշրջան, Լիբանանի մեջ ինչ կանցնի գտարնա եւ այլն քիչ մնալ այս օրերուն որովհետեւ Սուրիա, Լիբիա բավական դակ է խնդիրը եւ որովհետեւ Թուրքիան շատ ներգրավված է այդ գործընթացներում մեջ ինքը հյուպանի հյուրը այդ հայդակրին հյուրը դուրզի քաղաքական գուսակցության նախագահն է բավական սկսավ քննադատել Թուրքիո ասենք շրջանի մեջ կիրարկած քաղաքականությունը Հաղորդավարն հայ է, Լերարությունյանը, ծանոթ է, ուրեմն անալ միացավ այդ քննադատություն, միջենք social media-ի վրա, Twitter-ով, Facebook-ով, թիդողները իրենց սելիք ունեն, արցումներ, մեկը բավական, ասանք, provocative ծևով, կրկրիչ ծևով, նշանին ուղված քննադատություն հրավ, Եվ հայտնի էր որ կպաշտպաներ որ Թուրքիան հիմա նշանը անդեղ քիչ մը դարձավ եւ հագաստեց որ Թուրքիո արտաքին քաղաքականությունը Էրդողանի վարչագարկը եւ այլն ուրեմն բավական ասենք լարված վիճակ մստեղծվեց TV հաղորդումին հայդակրին ադեն Որմե հետո անց հազիվ ուրեմն Facebook սկսավ դարածվել իբրև թե լիբանանյան գազագերբության այդ գազագերբությունը ծանոթ էր որտեղ ասկի առաջ էլ որոշ հայտարարություններ հրացել ադոր նախագահը որ շատ արժև կնաց իր քննադատություններում մեջ ոչ միայն New TV այդ հյուրը որ գխոսեր որ նշանին հատկապես շատ թիրախավորված բայց նաև ընդհանրապես համայնքին հայ համայնքին Ինքզին կներգայացնելով իբրև օսմանցիներու ժառանգորդը եւ բավական արժև երտալով սա որ ճիշտ դրեն որ հայերուն չարտած են որտեղ հայերը շատ եղած են շատ թավաջանած են օսմանցիներուն եւ այլն այսինքն այդ տասական կլասիկ իրենց թեզերը Թուրքիո Ադոր վրա անշուշտ Facebook-ի վրա բادرազմը սկսավ դեղեկատվական բادرազմը եւ Զուգահեռ նաև ցույցերը սկսան ցույցեր այնինչ որ դեսակ վիդեոներու վրա կամ այնինչ որ շրջակայեցավ social media-ի վրա այո ճիշտ այդ ցույցերն է հիմնականի մեջ New TV-ի դեմ որ ասանք հայդակիրներ հաղորդումներ կսպրեգոր բանջելով որ նշանը պետք է գործի արձակվի պետք է պատասխան տա եւ այլն հիմա
գիտեք, այստեղ Լիբանանը եւ շատ արագ համայնքային խնդիրի կվերածվի։ Ադիգա շահագործողները գլան, իսլամ, քրիստոնյա, սուննի, հայ եւ այլն։ Եվ ադիգա ճշմարտաբար մինչև հիմա կշարունակվի գոր։ Social media-ի վրա, իմադեդրի վրա մինչև հիմա կշարունակվի գոր։ Բայց գիտես ավելի եթե քիչ վերլուծենք, որ ինչու եղավ, հիմա ճիշտ չէ ասել, որ ասիկա ծրագրված էր չիլսեցի վայ։ Հարց չշարունակե հետո գցեմ։ Ուրեմն մենք քիչ ավելի եդեր տալով պետք է նայենք, որ Թուրքիան Լիբանանի մեջ ինչ աշխատանք կնե գորս երկար ադեն է որ Թուրքիան իր ինֆլուենս զոնը գուզեգոր, ասոցիացիան կոդինգ գուզեգոր ձևավորել այստեղ։ Ադիգա մշակութային գլա, ադիգա քաղաքական գլա, թրքերենի դասընթաց գլա, գիտեք Անադոլու լրադու գործակալությունը հիմնեցին Բեյրութի մեջ, թբրոցներ նորոգեցին, հյուսիսային Լիբանանի մեջ թուրքմեն ազգաբնակչությամբ համայնքը անոնք սկսան հաշվել, որ ասոնք օսմանցիներու ժառանգորդներն են, սկսան իրենց Թուրքիայի citizenship տալ, քաղաքացիություն տալ, ահագին ուսանողներ դարին Թուրքիա, համալսարաններու հետ կոնտրաներ ըրին, որպեսի բանըլա, արխիվները միասին բանն են, և սկսան հագաստել, մինչև վերջերստուն լավ գիտես Լիբանանը, բավական ցույցեր, հագաթուրք ցերնակներ եւ այլն գլար, Թուրքիա տեսփանադունը լուր էր, Դեկտեմբերին նախագահը ելավ ուղերձ մրավ ժողովրդին եւ մեծն Լիբանանի 100-ամյակը պիտի սկսեին նշել, ներ ելան եւ այդ ցերնակները չեղան։ Եվ այդ ուղերձի մեջ ասա որ պետք է իրականությունները ասենք եւ հայդավոր Օսմանյան գասությունը չարտեր գազམ་արգելվեց Լիբանանի մեջ եւ սովամահություն բանրավ, այսինքն ցեղային ethnic cleansing-ի համազոր ակտեր ըրավ եւ դելատրեց որ այդ նշումներում մեջ այս բացատրությունները դրվին ժողովուրդը իմանա եւ այլն եւ այլն։ Ուրեմն Թուրքիո տեսփանը շատ արագ հագաստեց ոչ միայն Թուրքիո տեսփանը, Թուրքիո նախագահի գրասենյակը նաեւ բացատրություն պահանջեց եւ սրբակրություն պահանջեցին։ Այսինքն դիվանագիտական դակնապ ստեղծվեցավ Անկարա Բեյրութ։ Ասել գուզեմ որ Թուրքիանը մինչև որ այն վերջերս լուր էին, երբ որ գիտցան որ իրենք այլևս հենարաններ ունին, աշխատած էին, ինչպես փորձեցի բացատրել մշակութային, գրթական, առողջապահական թարմանադուներ եւ այլն, քաղաքացիներ Թուրքիո Լիբանանի մեջ եւ գազམ་ագերբություններ, որոնք իրենք կայդարարեն որ լիբանանյան են, բայց Թուրքիո շահերը կպաշտպանեն։ Ասել գուզեմ որ երբ որ ավելի ինքնավստահ եղան, որ այսինքն բաներ ունին, բեյսեր ունին այստեղ ժողովրդային որոշ չափով, գրոնական հարցնաշահարկելով, սկսան բողոքել ամեն մեկ իրենց թեմ եղած հայտարարության։ Եվ խորքի մեջ այս Թուրքիո տապանցումը ոչ թե հայության թեմ իբրև հիմնական առաջին թարգետ ունի։ Թարգետը այն է, որ Թուրքիան իբրև շրջանի մեջ գլխավոր խաղացող, իբրև ծևոմը փաուր ունեցող եւ գիտես հոս մրցակցություն կա Իրանի հետ մեկ երկու կարևոր մրցակցություն կա Իրան Թուրքիա երկրորդ մրցակցությունը սուննիա իսլամ սուննիներուն վրա որ Սաուդյան Արաբիան պետք է դակնարցը խնդիրը դեսկով Լիբանանյան է, բայց ամբողջ շրջանի մեջ Թուրքիան մենք գիտենք, որ ինչպես ներկրավեցավ սուրիական պատերազմին, ինչ կնե։ Ուրեմն մեծ թրնեն ուզեց մտնել եւ հիմա որ իր բեյսը ունի, կփորձե որ հագաստել այս տեսակ բաներով։ Մեր լեմականները երբ որ քաղաքագիր ծևով փողոքեցին Թուրքիո դեմ մեկ ֆիլմի արիտով եւ այլն, իրենց
տեսփանադան security մարտիկը եւ իրենց համախոհները դողոց վրա արցակեցան ձեզ վրդուկ եղավ եւ այլն եւ այլն։ Ասել գուզեմ որ իրավիճակը փոխված է եւ Լիբանանի մեջ թրկական կորձոն աշխուժացած է եւ նման բաներու կհագաստե գոր։ Իսկ Շահան ճիշտ է որ գսեմ որ 70,000 թրկական պասպոր ունեցող լիբանանցի գա Լիբանանի մեջ։ Նա վայ ուրեմն բանը ստատիստիկներ չունենք բաշոնական տիվեր չի կան, բայց ասանք հաղորդումի մադեն իրենց անունով մեկը ելավսա որ այլևս հաշվեցեք որ Լիբանանի մեջ թրկական համայնք կա որ երկկահակացի են եւ անանք թիվը հայտարարեց բայց ադիգա գնա քարոշչական թիվը լալ մեծ ծվածը լալ իրենց ներկայությունը փաստելու համար Աս ցույցերը որ դեղի ունենան որ մեծ թիվով չեն բայց որ աշխատանք կա այս թիվերը մեծնելու աշխատանք կա գրոնական թեման շահագործելով ամբողջ խնդիրը մենք պետք է անանք զգուշանանք որ մեր եւ Սյունի համայնքի միջև լարվածություն չստեղծվի որտեղ բանջվածը այո Լևոն աս ցույցին Ցայնը գտնես մեկը Բաբանան աղմգոդ է, այսինքն եւ ինչ կսխտել Արմենիա Այո, գայենգոր հայերուն, հայ ամայնքին մեզի եկվոր կնկատենգոր եւ այլն եւ դժբախտաբար նաեւ աս ցուցարարներեն զատ նաեւ նորեն սոցիալ մեդիայի վրա իրենց գետրոնները համայնքի գետրոններեն որոշ ասենք քրարումներ եղան, պոստեր եղան որ շատ օգտակար չեն ադոր համար մենք պետք է աշխատենք Նաև բացատրելու համար, որ խորքի մեջ թուրքերուն ներկայությունը կամ այս տեսակ քրքրիչ ակտերը լիբանյան համայնքներում միջև խնդիրը ստեղծելու համար է։ Միան հայկական հարց չի ասիգա, լիբանանցիներն է պետք է արտունը լան, սկուշը լան, որ ասիգա նաև իրենց դեմ ուղղված է։ Գիտես վայ, մինչև վերջերս, մինչև որ Սուրիան ընդունեց ցեղասպանությունը, Սուրիո խորհրդարանը, երկար ադեն Լիբանանը միակ արաբական հարաբերությունն էր, որ ցեղասպանությունը ջանցած էր եւ ամենախիստ բանացեվով դադարդած էր։ Այո, ասիգա գա նախակահին այդ ուղերձը գա, որ շատ հստակ ցևով թուրքերու ժխտական denialism-ը ամբողջ մեջը կբացատրեր գոր։ Եվ Այս բոլորը իրենք հաշվի առնելով գուզենգոր գացությունները ստեղծել եւ ինչպես ասի հիմա քիչմը գսկանգոր որ հենարաններ ունին, բեյսեր ունին, ադոր հիման վրա նաեւ թե փողոցին վրա, թե քաղաքական pedagogan մագարտակի վրա reaction-ներ կունենան։ Այո։ Շահան շատ ժամանակ չունենք միան վերջին արցումը այսօր գիտեմ որ քիչ քանի ժամ առաջ Հայաստանեն քիչմը իրարանց գար բան լուրեր գային ցույցեր եղած են եւ այլն գագիգը բանը դոդիգագոն ցերպակալված է լսեցի ադի արակ մգնաս բացադրել ինչ կլագոր Դա դակավին գեհդևին կոր բայց ինչ որ սվեցավ հիմնական երկու բաժարով խուզարկություններ եղած են եւ հարցակնություններ մեկը 2017-ի ընդրագաշարքի հարցն է մույսը գերեւի տեքսերը փախելով pedagogan բյուջետին վնաս հասցնելու խնդիրն է որոշ պաշտոնական հաղորդակցություններ կան ընդհանրապես այս տեսակ հարցերու մասին խոսին որ հարցը քաղաքականացված է որովհետեւ վերջերս Զարուգյանը հայտարարություն արավ որ միտք բանին, այսինքն bottom line աներ, որ պետք է իշխանությունը փոխվի եւ բնականաբար մեկնաբանությունները այդպես են, որ խնդիրը իրավական չէ, քաղաքական է եւ ուրեմն ծեվոմը ռևանշիզմ է, լարված է գացությունը, գիտեք, մտահոգիչ է, որովհետեւ արդեն կորոնայի խնդիրը գա քիչ Հայաստանի մեջ թիվերը շատ
լավ չեն, շատ լավ չեն։ Վրան աս լարվածությունը ես կարծեմ որ պետք է ամեն ինչ որ առանց ցնցումի արդեն բավական դակնապներ կան արդեն։ Այո, որովհետև քիչ մը թայմինգը կակեն է, այսինքն եթե մտածեցնի, որովհետև քանի մոռ առաջ պանին Զարուգյանին հայտարարությունը Փաշինյանին դեմ հետսերպակալությունը քիչ մը թայմինգը մտահոգիչ է իրար։ Այո։ Yeah, it's not a good move. I don't know. I don't think so. But anyway, Shahan շատ շնորհակալ ենք եւ ինչ ասեմ նորեն գխոսենք մեզի դերյակ կբահես ինչպես դառնագոր okay գեհդեվիկ ասանք գեհդեվիկ կորեն Լիբանանի շատ հետևողներ ունիս ինչպես միշտ Լիբանանի մեջ մեծ ժողովրդականություն ունիս Thank you շատ merci Shahan բաչիկներ okay գխոսենք շնորհակալ եմ նորեն լավ եք առողջություն Merci Շատ merci Shahan this was very informative we needed this thank you okay ask վերջը աշխատਵਾ ջոկին անցնի քիչ մը բան է բայց խոստացած եմ բայց աշխատਵਾ ջոկը շատ կարճ է շատ բան ամեր ջոկը եղեր աբարանցին կհարցնեմ որ հունիսը նեով գկրվի թե ոչ լեով գսե որ մեկ շաբաթ լեով գկրվի մեկ ամիս լեով գկրվի մյուս ամիս նեով anyway okay Թուրքիո նախագահ Recep Erdoğan'a քանի մոր առաջ հերացանային զրույց ունեցած է Donald Trump-ին հետ եւ երկուքը միասին քննարկած են միջին արևելքի վերաբերյալ գաղտնահարցեր գլխավորապես Լիբիո հետ կապված okay ուրեմն Ամերիկայի մեջ վերջերս բադած խռովություններուն եւ թալանին ռայետներուն անդրադառնալով Erdoğan'a ասաց է որ adons բադասխանադուն Քյուրդերն են կամ անոնց յետև կանգնած են այն դարերը, որոնք կգործակցին Քուրդիստանի պանորական գուսակցության եւ Սուրիո քրդական գազམ་ագերբություններուն հետ։ Brilliant, seriously։ Լրադու աղբյուրներուն համաձայն Թրամփը ասած է Wallahi bravo։ Ես ալ նույնը կմտածեի գորջիստ։ Ինչ ես լանտուն։ Ես կոնե անստամբես վիրավորված կսկամ որովհետեւ Էրդողանը քյուրդերուն հետ հայերը չէ հիշած Ինչ ավոր արիթեր, Ադալ մենք միցորվեցնենք Ըստ երևույթին, եվրոպական գաղտնի երկիրներ շվարած են կորոնավիրուսի պատճառով թիմակներ բարդացրելու հարցին շուրջ Քանի որ նույն այդ երկիրները օրենք ունին, որ իրավունք չունիս երեսդ կոց ջամպա ելնելու Okay Այս օրենք անշուշտ իսլամ գիներուն հիջաբ կամ բուրկա հակվիլը արգելելու համար է բայց ինչպես կնաս մեկը մյուսեն զանազանել չեմ գիտեր օրինակ համար Ֆրանսիայի մեջ եթե ջամփան իսլամական թույլով երեսը ծածկած ես ոստիկանը օրենքով իրավունք ունի 150 եվրոյի դուքան կրելու քեզի եւ եթե երեսը ծածկող թույլը հանես գնա քեզի 125 եվրոյի դուքան կրել թիմակ հակած չլալու համար երկրորդը մեջ չնելի Ամեն բարակայ, գերևիգոր, որ թիմակները գան և թեր պավական ադեմ բիդի մնան, ադորամարալ մարդիկ ծևերը կդած են։ Նայիր, մաս մարդը ծևը կդած է։ Ֆրանսայի մեջ, Սպանիո մեջ ծևը ասը։ Լավ է, չէ։ Ուրեմն Ֆրանսիայի այս տարվա մայոները, լողասկեսները բիկինի չեն, տրիկինի են։ Իսկ Հայաստան առանց թիմագի դեղերտալը արգելված է, գիտեք, չէ։ Օրինակ ահավասիկ մարդը խանութին վրա կրած է, մուտքը թիմագով չէ, թիագով, Well, թիմագը լալու է, որովհետև նայեցեք ասպստիկները թիմագի մասին խոսին, նայ։
Բարև ձեզ, հայ ժողովուրդ, ինչի դիմակները չեք դնում, ինչի դիմակները չեք դնում։ Շատ յավրիգեն։ Anyway, անցնենք։ Այս ամառ առաջին անգամ լալով Miami Dade County մեջ գենետիկականորեն բարեփոխված genetically modified մժերները սկսան բնության մեջ արձակվել, որբեսի Ամերիկայի գաղտնի մեջ հիվանդություններ դարածող մժերներուն աճը գասեցնեն։ Ըստ երևույթին as OX5034GM մժերները երբ բնության մեջ ազատ արձակվին, վայրի մժերներուն հետ հարաբերություն ունենալով կսպանեն որ հիվանդություն դարածող, մանավանդ Zika վիրուսը դարածող մժերները եւ այս ծավով հիվանդության դարածման առաջ կգառնեն որ։ Alright? Գարձեմ ասիգա իր դեսագի մեջ առաջին փորձն է եղել, որ գիտնականները գնեն որ եւ ըստ երևույթին եթե հաջողի նույն դեսագի փորձը պիտի գդարեն Մինեապոլիսի ոստիկանական ուժերուն վրա բարեփոխված ոստիկաններ արձակելով որբեսի ցեղաբաշխություն դարածող ոստիկաններուն տիպը բացեցնեն շատ քիչ չի բարգիր որ բայց հուսանք փորձը գահաճողի Alright, անոնք որոնք դիտվելիք բանը պնդրեն գոր աս TV-ն դուննեք գիտեմ գծանցրանակ գոր Okay, աս շապտվա հանձնարարությունս series մնե վստահ եմ երկարադենեի վեր համովոդով western-ը կաբոյական ֆիլմը չեք դիտած եթե կարողացած եք ցեզի պիտի հանձնարարեմ Scott Frank-ի քրած եւ փեմատրած Godless series-ը սերիալը որ հրաբարակ իջավ 2017-ին Netflix-ի վրա եւ հիմա եթե չեմ սխալի թե Netflix-ի վրա կգնա գտնել եւ թե Amazon-ի վրա կգնա գտնել ուրեմն 8 հարատեբերե էպիզոդները բաղկացած սերիալը գհեդեվի անկուտ ելուզագիմը outlaw-իմը որ որոշած է ամեն կնով վրեժ լուծեր իր հրոսակախումբին տավաճանած երդասարտեմը եթե western սիրող եք ասիգա ճիշտ ցեզի համար է Պատմության մեջ կաշկշուտ չի գա, դերասանները բացառիկ են, մանավանդ Jeff Daniels-ը, man he's incredible, seriously, եւ հոյակաբորեն գմարմավոր է աշխարհեն դառնացած Frank Biffin-ի գերբարը, քարակտերը։ Մեկը որ ահուս հարսապի գմատնի իր շրջաբադը գտնելու համար իր երդասարտ ընկերը, որուն իր դոմբը սիրած է, բայց որոշած է անպայման վրեժ լուծել իրեն թավաժանած լալուն համար։ Դիտեցեք Գարձեմ պիտի սիրեք։ Անցնիկ լիև Սիրելիներ, անցյալ շաբաթ խոսեցանք վերջին քանի ամսվա ընթացքին Միացյալ Նահանգները ցնցող Black Lives Matter-ի ցեղային խնդրականության դեմ տեղի ունեցող ցույցերում մասին Եվ ընդհանուր առմամբ ցեղային խնդրականության երևույթի մասին։ Երևույթը, որովհետև խնդրականությունը ռեյսիզմ է, երևույթ չէ։ Okay? Այս շաբաթ պիտի խոսիմ այդ երևույթին արի տվող 4 հիմնական գեդերում մասին։ Այդ պատճառներն առաջինը պատմական այն իրականությունն է, որ սևամորտները իբրև քերի ամերիկաբերվեցան եւ դարիներ շարունակ Սպիտակամորտ ամերիկացին իբրև քերի ստրուկ վարվեցավ սևամորտին հետ, որ առանց իր գամքին զորով ամերիկաբերված էր սպիտակամորտին ծառայելու համար։ Ասիկա վերք մնե, որ ոչ միայն դակավին չէ փուշված, այլ ամեն վարգյան պատրաստ է արյունելու։ Երևակա է, որ Գաբրիս Ջորջիայի բեստերմը, որ ամեն արտուգը կալես փողոցեմը ուր դակավին ողջ են այն ծառերը որոնց մեծ հայրդ կամ հորեղբայրդ գախած էին։ Ցեղային խնդրականության երկրորդ պատճառը անշուշտ դնդեսական բնույթ ունի։ Ինչպես անցյալ շաբաթ կսեինք, վերջին 20 տարվա ընթացքին գամած ագանադես կլանք ամբողջ աշխարհի եւ հատկապես Ամերիկայի մեջ միջին դասագարկի ոչնչացման։ Հարուստը երթալեն ավելի կհարստանա, իսկ աղքատը ավելի գաղկադանա եւ գգքի հարուստին չվճարած դուրքերուն տաքսերուն պերանდა։
Ինչ որ ընկերային ապահովության հետ կապված ծրագիրներ կան, յետև սկսան չնչվել եւ ժողովուրդը անդեր մնաց։ Ադոր համարալ գրտական մագարտակը ահավոր անգում գրած է Ամերիկայի ամբողջ տարածքին, ընկերային ապահովության հետ կապված բոլոր ծրագիրները յետտարցի մեջ են եւ Ամերիկայի պես երկրի մեջ, որ իբրև թե հարաճտիմած հարուստ երկիր է, եթե գաննավոր բժշկական ապահովակություն չունիս եւ հիվանդացար Gam գմերնիս, gam ալգրնաս շակ մյուսը սնանգանալ և ինքզինքդ փողոցը գտնել։ Ասոր գողքին ավերցուր բոլոր այն անդունները, հոմլեսները, թիվը, թմբրամոլները, որոնք անդեր անդիրական փողոցները գվղտան, մդային հիվանդները, որոնք քանի մոր հիվանդանոց բահվել է ետ աղբի պես փողոց կնետվին, գունենաս ցեղաբաշխության արիտ տվող մահացու փորփոքումը հարցերեն երրորդը աս երկրին ոստիկանական ուժերուն գոմե փանեցված փիրդ ուժի անհամեմատ կորձածությունն է ճիշտ է ոստիկանությունը երկրի մգարք ու կանոնը բահող ամենեն կարևոր ուժն է եւ անհրաժեշտ է սակայն այս երկրի մեջ ոստիկանական ուժերուն մարզումի մեջ մոդեցում մգա որ բոլորովին խոդոր գա համեմատի այն համոզումին որ ոստիգանը հոս է ծառայելու եւ պաշտպանելու to serve and to protect եւ սխալ բան մգա եւ քաղաքացին ոստիգանեն պաշտպանվելու գարիք է սկսի սկալ ավասիկ ամենեն դարական օրինակները եթե ժողովուրդը փողոքի համար ջամփա ելած է եւ արտարություն կբանչե աս ծևով չես վարվիր ժողովուրդից սիրտը շահելու համար Սխալ չի հասկանում, սազս այն չէ, որ բոլոր ոստիկաններն աղդոդեն կամ վայրենի մարդիկ են։ Ոստիկաններն բոլոր իսպես մարդ են եւ վրաց կորզերնին փնավ թյուրին չէ։ Մանավանդ աս երկրի պես երկրի մեջ, ուր ամեն մարդ զինված է եւ ամեն վարգան չիրերուտ վրա գաբրիս։ Սա բոլորը հասկանալի են։ Սակայն ինչպես կնաս բացադրել օրինակի համար այն իրողությունը, որ ամերիկացի ոստիկաններն շատեր գմարզվին Իսրայելի կողմը եւ նույն տակտիկները կկործածեն, որ իսրայելցի ոստիկանները կկործածեն բաղեստինցիներուն վրա։ Անվասիկ ամերիկացի ոստիկանը իր սևամորձ զոհին հետ, անվասիկ իսրայելցի ոստիկանը բաղեստինցի իր զոհին հետ։ Նմանությունները նույնիսկ գույր մեկում համար բացահայտ պետք է լան։ Դակավին չեմ խոսի, որ այն իրողության մասին, որ նահանգները հիմնականի մեջ հաշվետու չեն տաշնակցային կառավարության federal government-ին, իրենց ոստիկանական ուժերուն արարքներուն եւ ադոր համար քրեթե անգարելի է գիտնալ ընդհանուր գումարը այն սևամորտներուն, որոնք սպաննված են ոստիկանության կողմէ։ Եթե կգարձեք, որ թյուրին է իբրև սավամորտ այս երկրի մեջ ապրիլը, բիդուզեիք մեգոր, միայն մեգոր սևամորտի մետ կույներ լիտ փոխանագել։ Ցեղաբաշխության հետ կապված վերջին ամենեն կարևոր աստակնալ զուտ մարդկային բնույթ ունի։ Ցեղաբաշխությունը բոլորովին առանցին նկարակրային քիծմը չէ, այլ մարդում ունեցած նկարակիրը բացահայտող երևույթն է։ Okay, բացադրեմ։ Գնայիս Ֆլոյդի սպանած ոստիկանին շովենին երեսի։ Okay? Նգարը բոլոր դեսած եք ծանոթ է։ Դու իսկապես համոզված եք, որ այս մարդուն միակ թերությունը իր ցեղաբաշխելն է։ Գրնապատահիլ, որ մեգումը համար ասես, որ հոյակապ մարդ է, շատ խելացի, գիրտ մարդ է, միայն սևամորտները եւ մեքսիկացիները գադե։ Կամ ասենք Հագոպը շատ ազնիվ մարդ է, շաքարի պես մեկն է, միայն գիլի գծեց է։ Կամ ասենք Միսակը հոյագապ բարի ուսյալ մարդ է, միայն իր դողունը չի խոսիր, որովհետև դղան միասերական է։ Ասոր մեջ սխալ բան չեք տեսներ։ Սերը, գարեկցանքը, compassion-ը, արկահադանքը մարդումը նկարակրին թրագան գողմերուն ամենեն կարևոր հարստությունն է։ Եթե աննկարակիր հայվանի մեկն ես, մասնավոր պատճառ պետք չունիս ուրիշը ադելու համար։ Հեչ պատճառ չի գտնանցնե քեզի բեսը գուրիշացնես, որբեսի արիտը ստեղծես ադելու։ Ամես որ սիրելիներ, ազնիվ գտնվեցեք,
բոլորին հանդեպ, ուրիշին հանդեպ եւ հանդուրժող եղեք, որովհետեւ այս աշխարհը քիչ ավելի դանելի դեր դառնա բոլորիս համար։ Գիտեմ Կարոսի բեսպան մի եղավ, բայց վնաս չունի գիրագի օրը։ Անցնիկ։ Այսօրվա մեր զրույցը բիդունանք Լոս Անջելեսեն դարիներու ընկերոջս բոլորից ծանոթ եւ սիրելի System of a Down-ի երգիչ Serj Tankianին հետ։ Երկար բարակ ծանոթացնելու պետք չի գա Սերժը, որ թե իր դաղանտին համար, թե իբրև անց, as a human being, I love this guy, իրա։ Նկատի առնելով, որ Սերժը այսօրերուն Նյու Զիլանդ կգտնվի եւ հիմա հոն ժամը 5 է արդվա, հարցազրույցը ցայնակրեցինք 1 օր առաջ 3, որովհետեւ դուք գունեն չարտնցնենք, ամենս որ Լևոն Serj! Hey, what's up, bro? Լավես խուրբան։ Love Janik. Tun ինչպես ես։ Քեզի չեմ ասել, որ Սերժին հետ խոսիմ։ Բայց ես իր հետ խոսեի գոր։ Լավես Habibi։ Okay, okay. Tun ինչպես ես։ Շատ լավ։ Նայր գիտեմ Նյու Զիլանդ ես, so ասկանադենը բիդի քանի դարի է խոսենք որ ասմասին չեղավ աստարի իբր դե բիդնեինք ադալ չեղավ նորեն so 10 տարի առաջ սկսա հրավիրել քեզի ամեն անգամ եւ բիտկայր 8 տարի առաջ բիտկայր մոդ էր Ավստրալիա կացիր ճամփուտ վրա ետ բիտկայր չեղավ եւ այլն բայց այս տարի բիտկայք այս տարի կայք կոնե Հեչ միտեր հիմա նայ ինչ վիճակ է հոն որովհետեւ գիտեմ որ շատ արագ դուք լոկդաունի մեջ մտաք եւ բավական խնայեցիք չէ դուք ցեզի աս կորոնավիրուսի առաջին օրեն Նյու Զիլանդի կառավարությունը բավական խիստ լոկդաուն արավ այսինքն ոչ միայն ճաշարանները կոչեին take-out-ալ չի գար, բամը չի գար եւ նույն շրջանը պետք է մնայր շատ խիստ lockdown-երին եւ արակմը you know they closed the borders pretty quickly եւ love ծևով the communication was great the leadership was great and they did a good job squashing the curve գղզի է ավելի թյուրին է անշուշտ բայց իրավես լավ կորձերին շատ լավ կորձին եւ ժողովուրդն է շատ անձնական պատասխանատվություն արավ եւ so squasherin եւ այս շաբաթ հայտարարեցին որ 0 cases in the country everyone's gotten over it եւ stage-երովին այսինքն 4 տարբեր stage ունեին stage 4-ը ամենախիստն էր որ 2 ամիս 2.5 ամիս stage 4-ի մեջ էինք 3-ը քիչ ավելի թույլ այսինքն գարկմը կորձեր փասեին հետո 2-ը ավելի ատկե թույլ հիմա արդեն նորմալի եկանք level 1 որ ամեն ինչ բաց է no social distancing no masks everything's the kids are in school դղաստը բրոս կերտագոր so ամեն ինչ նորմալ է շատ բախտավոր ենք այսինքն երգիրը դարիներ առաջ այսինքն 20 տարի է ես արդեն Նյու Զիլանդ գերտամ գուկամ գոր եւ 14 տարի առաջ քաղաքացի եղա եւ դարին մասը գիտես հոսկանցնենք 3 ամիս են մինչեւ 6 ամիս ինչ որ կորձի դարբերագով եւ այլն եւ իրավես շատ զարմանալի դերմն է այսինքն շատ հիանալի դերմն է I can imagine Serj նայեք իջարաչ բանը Քրիստինան բանը ղրգացեր ինձի Vice-ի մեջի արտիկլը դեսար հոդվածը How System of a Down Radicalized the Generation շատ լավ էր չէ շատ լավ էր երեք կարդացի եւ poster-ի շատ հետաքրքիր էր ինչպես քաղաքական բոլոր բան խոսքերը երկերում մեջի message-ները lyric-ները եւ ինչպես գիտես վերջին ամիսը հետաքրքրական բարմը գնենք որ գարկմը ֆաներու հետ որոնք գարձես թե երաժշտության լսած են բայց բարերը չեն լսած գիտես հետաքրքրական բան է որ
Գիտես, ad երևա ադոր մասին article-ներ գրված է, ուրիշ մեկ հատ poster-ի the rock seller անունով մեկ հատ բան medium-ներ, որ գրած էր Tom Morello-ի ընկերոջս մասին Rage Against the Machine, որ ինչպես մարդիկ կան, որ գիտես website-ը գերտան, որ social media էջերը գերտան, որ գսեն, որ ես քո երաժշտությունը շատ գսիրեի, բայց քաղաքականության մասին չեմ ուզեր լսել, and he's like մեկ հատ ուրիշ post մգարտացի, ուրիշ fan մը գրած է, որ Rage Against the Machine է անունին, which machine did you think they were raging against, the washing machine? Like, you know? That's fantastic. Man, in Zion, like, Kassan Daria comedy in him. Yeah. Stick to your comedy. Like, my comedy is what it is. Kassan Daria in him or Gillesesco Inchi Masing Hosimor. What the fuck are you thinking? You know? Yeah. Gezi Pamasem Serj Gishmari Garzim Pan Einstein says two things like Yergu Panga were ansahmane ashkarivra. Mega ancherbede. Okay, the universe, you have human stupidity. It's like anhavadaliye. How much I know? Yeah. It's been interesting. Հոնդերը ինչ պանգաս հոստերի ռայատներուն եւ այլն աս ցույցերուն մույցերուն բան դրամատրություններ ինչպես են հոստերը առաջին շաբաթը որ հոնդերը ցույցեր եղան ամերիկայի մեջ աստեղը հազարներով մարդիկ Black Lives Matter բանով hashtag-ով հոսա protest կնեին որ քանի որ աստեղնալ իրենց indigenous ժողովրդին բնիկ ժողովրդի հարցերը կան անշուշտ marry ժողովրդին անգլերենով so you know there's always pull and push between the indigenous community and the Maori the modern New Zealand government although they've been you know they have lands and they've been better you know treated as far as post-colonial countries best probably treatment in all the world and they have a treaty you know the Treaty of Waitangi which is celebrated every year. Unlike most British colonies, past British colonies, there's still always some pull and push. There's still some racism, just like there is everywhere, but nowhere close to. Այո. Հիմա գարձես որ as վերջին ռայատները եւ այլն բիդի գարնան բամբը փոխել թե ոչ I mean, գիտեմ շատ ասիգա շատ hypothetical հարցում է, որովհետև միակ վախսան է, որ գիրես բամը չլա, որ խրսերնին հանեցինք, տապեցինք, you know, like steam-ը պաներավ, վերջացավ և եդ ամեն ինչ նույն վիճակին կվերաթարնա, գիրես, ադիգա քիչմը պանգն է գոր ինձի, մտահոգ է գոր։ Ցույցերը արդեն փոփոխություն ըրած են, եթե տեսնես, դարբեր resignation-ներ կան, դարբեր mayor-ներ, քաղաքապետներ եւ այլն. There's police forces that are already starting to reorganize. There's police forces there's city councils that are already trying to implement proper reform of their police force, like bringing in, you know, civilian you know, a body that basically looks over what they're doing, their records and all of that stuff. This is already causing major. What's interesting to me is the reaction of the corporate world. You know, you're seeing different corporations changing their positions really quickly as well, and that's very interesting. It's already making a difference. I think the longer, there's the racism issue, and there's also the economic equality issue, which is bigger and wider, and it applies to everyone. And that is also at the forefront of the issue. It's not just about racism, obviously, but this, you know, a lot of racist tendencies have been economized, if you will, or also prison. You know, the prison system has a lot to do with racial issues. So it's opening the key to the racial doors also
opening the key to all these other imbalances, injustices, inequalities that need to be addressed, and they are starting to, along with climate change issues, which you and I have been talking about during lockdown specifically, and how the lessons that we need to learn from this involuntary pause is important. Yeah. Kires, I don't know. Pamagavor դերմի եկած է որ այնքան polarized եղած են կողմերը որ վախս ինչ է գիտես բանի մեջ ասանք պամգա գլորմ ունիս okay եւ ունիս օրինակ համար the right wing here and the left wing here okay and the more they polarize geherannan Գմոդիկնան եւ նույն բանը գվերածվի գիտես որքան գոմերը polarize լան atkan radicalized գլա եւ այլես սելիկնա գմորնան միայն բաննեն ադիգա քիչմ գմալա օքեգոր որովհետեւ there is no reasoning left anymore you know yeah it's what's interesting is speaking of reasoning I was thinking of that there's not a lot of reasonable world leaders left. I was thinking of Angela Merkel being one of the few, Jacinda Ardern in New Zealand and Nigel Pashinyan, he's reasonable. But there's a lot of leaders that are unreasonable. And it's kind of interesting because I hate to put it this way, but if you look at the top 10 countries with the highest coronavirus infections, it's a lot of countries with unreasonable leadership or inadequate leadership. And that's, it's a scary thing to see how one is affecting the other and how it could affect so many people's lives, innocent lives taken. It's really a horrible human tragedy in that sense. And there are people to blame, obviously, but that's not the important thing. I agree with you. I think there's a lot of polarization happening in the United States politically. I think it's gone really crazy. It's dangerous. But I think, the message of, ultimately the message of unity is important, I think. But it's also, we've come to a time where, coming out of this lockdown and looking at this lockdown and what it's taught us, what we've seen through it, we've come to a place where we can no longer withstand stupid leadership. We can no longer withstand brutal, oppressive leadership anywhere in the world. We don't have time for that. Our civilization, based on unsustainable, constant economic growth, will not last the way that it is with our exploding, accelerated population rate. So we have to rein in our consumption. And we have to also, we don't have time for fucking brutal leaders. We don't have time for the king of Saudi Arabia, and we don't have time for this Erdogan. We don't have time for leaders that are, there's just not enough time to deal with them and the climate issue. So they got to go. They all got to go. Absolutely. I wasn't talking about unity of Ireland, not in that sense. How do you, this is exactly the problem. How do you unite? How do you agree with someone for Floyd this whole thing was bullshit. Okay? Right. How do you reason with someone vor gësevor kezi pane նույնիսկ եթե պաստես ինձի որ Թրամփը ամեն ինչի մեջ սխալ է okay ես դակավին բիդի հավատամ Թրամփին literally adepana how do you it's impossible to reconcile with a situation like that right so Մեկոմենալ նոր բանը սլովոյի ժիժեգը մդիկնե Igor եւ հետաքրական գսերգով որ these things manavant Western society major we have this misconception for tobaiti verchanank and then he said baitine nothing ends really
you know, շարունակություններ են, մնայուններ, like Gilets jaunes Ֆրանսա օրինակ համար 2 տարի է, դա հերթագոր, բայց no one talks about it anymore, you know, հինցավ այլևս, you know, բادرազները, գրիվները եւ այլն, it's not like գպայտի, փամը գփոխվի, գվերջանա մեկ անգամ է, no, and there, look, the one thing we learned from the revolution in Armenia is that it does not have to be violent. It does not have, there are ways around changing leadership and changing conflict without violence. But it needs an inertia of the majority, a good, you know, part of the population, the reasonable ones, let's say, to basically stand up. Like, I really want to teach, the lesson of the Armenian decentralized civil disobedience. We're trying to put out the film I Am Not Alone. Obviously, some people have seen it in some of the festival screenings that we had, but we're trying to put that out as soon as we can because people have to see this. Like, most people don't know that, you know, the trick of decentralized disobedience, which the revolutionaries in Armenia happened upon by accident, is basically you do an act of civil disobedience in one place and it's replicated by people around the country in their own neighborhoods, in their own, you know, so you block the road here, they block the road there, they block the road there, they block the road there. Soon enough, the whole country roads are blocked, the capital roads are blocked, no one can get anywhere. You know, they put, the army can't even stop them because the people are more than the army. It doesn't matter. And they're not fighting with the police. They're running away when the police come. And they're playing a game. Then they come back and block the road. There's no way to control that type of fun, cultural, decentralized civil disobedience. And if the US can learn it, if people in the US can learn it, and in some ways that's happening because you see protests in different cities, there's large numbers, most of them are obviously very peaceful, and that also lends itself to that. But it's almost like it's coming to a point where, you know, I hate to say this, no, I don't hate to say this, but we need a cultural revolution, we need an awareness revolution that we can't go on as is. Going back to normal is our own extinction. You know, like, so Mian Amerikայի մեջ չէ, ամենտեղ, բայց կարևորը որ քիչ առաջվա ասածիդ պես to keep a sense of, you know, Amy Goodman once said, I won't join the revolution unless I can dance, you know. Bravo. It's fantastic because I'm varganin որ բանը գործընծնես joie de vivre գործընծնեսն է I live a spangala. You become a tyrant yourself, sort of, you know. Գիշես երկու տարի առաջ որ Van Amiriana, the cultural minister of Armenia, ինչպես իրեն resignerին եւ որ երդասարտները conservatorian եւ դարբեր դերերեն բարեին երկեին որ փագին մեջը եւ he resigned with that. That was the most beautiful resignation in the world. Like that, you know, kids dancing and playing music and positive vibe and telling him to go, you know, to resign, to leave. Absolutely. Maybe we're taking some jumps. There's a lot of people that may not agree with us, especially from our own community, that Trump's got to go and all people like him have got to go, you know, which I firmly believe in. But, you know, to address some of that stuff, I think it's important to look into the hypocrisy of our own beings. You know, who am I? Where do I come from? You know, it's interesting because you've got Fresno Armenians that have, in their, you know, when they first moved to the San Joaquin Valley, a lot of the families, they experienced a lot of racism. You know, couldn't own property. They were seen as a second-class citizens. I just saw the Charles Gary documentary that Hirag and Ara had done together. I don't know if you've seen it. It's really cool. Actually, I've spent some time with Charles Gary. Fascinating man. Oh, you did? Oh, I need to hear about that. Yeah, we'll talk about it. But I just found... Խենթանալի քիրք ունի, որ գարժե, a street fighter in the courtroom. I know, բիդաբսպրեի, բայց հոստեղ մինչև հասնի, երկար ժամանակ բիդարն է, so I'm going to deliver it to LA. I ordered it. Yeah, I want to read it. I was looking for the audiobook version so I could read it here.
but it didn't exist, unfortunately. But yeah, I find it very interesting that people that have experienced discrimination themselves or seen their parents experience discrimination, all of our grandparents have experienced this discrimination for sure, you know, to not have that empathy or to think that this is relegated to a few people or look at them in a denigrating kind of way. I don't understand that. To me, that's like, might as well go against your own people. It doesn't make any sense to me. How could you not empathize? It's like watching, it's the same thing as watching, there's a lot of American Jews like Bernie Sanders who are against aggressive Israeli policies, for example, right? Because American Jews, they were very leftist. If you look at the whole Chomsky generation, Zinn generation, and Marx himself, right? Like very worldwide socialist, that kind of stuff. To go from that to Netanyahu's right-wing kind of fascist government, it's such a leap. Like, how could you negotiate a thing where, look, you got to be honest with yourself when things are like that and just say, look, so I have a hard time. I've been having a hard time. I posted an article by the Armenian Weekly by this writer named R.P. Movsesyan that dealt with the issue, and I was thinking of writing about the issue, but I'm happy to have come upon it. Actually, very interesting. I'm sure you can. Yeah, love it. Nair, Kicharac, I am not alone. Hishetsir Radika Bidharsane. Urhasav inch Kilagor, because I saw the film, I loved the film. Irav shot laver. Yeah. And this is like perfect time. Inch Ուրեմն theatrical release-ը բիտնեինք Թալիջներում 16-ին, 18-ին էր, 16-ին եւ ամեն cancel եղավ անշուշտ. So հիմա we're very close, fingers crossed, we're very close to having a worldwide deal that we're going to put out, and we're going to try to put it out ASAP, but I don't know, we have to do the deal first to see how fast we can move on the actual release and distribution. Yeah. Talk about cancellations. But it's going to be out there. I want people to see it now. I want it to be out there now. It's like, absolutely. It's gonna, yeah. Nair, I'm not going to talk about System of a Down because I just want to know Kidembor canceleran turere yevailen nor paner avetav kam like North Vaganer tervetan. Ուրեմն Los Angeles-ի շոյերուն համար գրեթե նույն օրերն են կալդարի 2021-ին, May 22nd and 23rd or 21st and 22nd. So they've been rescheduled, assuming that they're allowing concerts in May in Los Angeles. And then Europe, we are rescheduling a number of the festivals. We're not doing all, but we're doing a good amount, a majority of them, I think, that we're rescheduling for next year's. Oh. Is kavat ich gelagor? V'chamin koragas. So is it in good shape, Pangalagor? It is in good shape. We're still mostly online in North America. We're doing some collaborations between different coffee companies. In the U.S., there's one in Chicago, and I think that's going to lead to some local distribution in markets and stuff there. We're looking at other, brick and mortar, as they say, which is like supermarkets, that kind of stuff, opportunities here. But it's a very tough leap. And Hayastani Mich, Kavat, we have a licensee that's selling Kavat coffee, as you know, in Armenia. We're trying to find other licensees in other countries that we can, brand and sell in those countries. Nahe Hurban hima yete hayutian surji kavate kezidanne esen vor garta mekat inch bideseir kavati naiste inch bideses hayutian vijagim masin Հետաքրքրական է, քանի որ հայության վիճակը Հայաստանի մեջ եւ Los Angeles-ի մեջ ցևով վիճակը չէ, բայց outlook-ը ցևով նույնն է եւ
Okay, so kavati եթե դայր ինձի հայության սուրճի կավաթը որ գարտամ, պիցեի որ plan abakan շատ բայկար է, so don't stand against yourself. Allow it to happen. You know, I see what's happening. You know, I see what's happening in Armenia. You know, the opposition has the oligarchs from the past and their billions of dollars that they've stolen from our people are alive and well, and they're investing in the current opposition parties, and they are trying to use COVID. They're trying to use a disease as a way of killing the revolution. And their weapon is fake news, the same weapon that people are using in the US. The same reason why in the beginning of our conversation you said, even if I believe the facts, I'm not going to stop doing this, because it's beyond reason. That is very dangerous. The fact that fake news has become, we have a fake news president, we've got a fake news armada of, you know, online services and whatnot on Facebook, on Twitter, and it is very dangerous for people that, you know, I still read regular news. I don't read Facebook for news, you know, or whatnot. There are certain sources I trust that might have a social media page that I can also wing to, but I still go to actual news websites. I read real news because I want to know verifiable truths. I don't want to know someone's opinion of a fucking truth, you know, and that's dangerous, right? And that's, it's being used against our people. So our future is very bright because we've had the 1 in a million lifetime chance of having a reversal of misfortunes and a government of really kind-hearted, good-intentioned young people in Armenia that are trying to change, that have been changing our future. You know, before COVID, you've got higher Moody's credit rating, you've got higher amount of taxes collected, you've got average hourly wage up, more people covered by healthcare, more taxes collected, etc., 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 more tourism. Everything was up, you know, before COVID. So they're using the COVID opportunity to kind of go against the government, and it's a shame. Like, I mean, how fucking treacherous would you be to use a disease as a way of using it as a political, you know, tool? That's what's happening in Armenia. Absolutely. People who don't give a shit, all of a sudden, as խոսքը գա, երկու դարվան մեջ փամը չէ փոխված։ 20 տարի քուվեցան, no anything, no, it's like, okay, this is good, this is fine, երկու դարվան մեջ մենք անգամ են, oh, փամը չի փոխվիր, sorry, չլարգո։ You know, that mentality is just unbelievable, and you know? And the fact that people aren't believing in some of the real news, and, you know, the COVID thing, like, there's Armenians that don't believe that COVID exists, and I'm like, okay, well, you know, you want to go die, that's up to you, but don't kill someone else, you know, like, I understand people being kind of over the amount of waiting that it takes to get into normal life, and a lot of suffering, and people going paycheck to paycheck that are really having a very hard time, especially in the US. That's not in New Zealand. The government, you know, you applied for the government support and you had it in your bank account in 2 days, whether you're a small business or regular person, and they paid per month. They didn't pay a one-time fee for as many months as possible, while taking trillions of dollars and giving them to multinational corporations in the largest theft in US history. Let's not even talk about that. But you know, I understand the pun, the I can't take this anymore, I need to go work, I understand that's a human thing, and it's well deserved. But I don't understand the not believing in facts portion. I don't. I think the biggest, you know, since the 1980s, we have done two things in the US collectively. I don't mean Armenians, I mean the United States has done two things. One is increase the prison system, which has become a racial inequity, you know, since Reagan's times. Well, actually, it started with Nixon, but another thing is cutting public funding in education. The cutting of the public funding in education is the only way you can have a leader
like Trump in power. Yeah. Because people, if they can't discern the truth from fake, then you're at their mercy as to what kind of leader that you can get. It's very, very dangerous. We're living extremely dangerous times. Extremely dangerous times. Absolutely. I think you can plan like հագարակ բաներով գնաս parallel մկցել Ամերիկայի եւ նույնիսկ Հայաստանի մեջ, գիտես, որովհետեւ what has become is like հիմա բանը, օրինակ Հայաստանի բարակային անցյալները մեկ ինձ գսել որ տուն Փաշինյանական ես, գսեմ որ what the fuck does that mean Փաշինյանական, like it's like adekու բանը որ ես Փաշինյանին հանդեպ հadouk it's like man as մարդը հեղափոխություն մերավ եւ ես այդ հեղափոխության գոհնագից էի որովհետեւ հոս հասած էր նախքին բանը you tell me ասի ավելավ է թե ոչ նախքինը it's very simple ասի Փաշինյանն հետ կապ չունի ունի in the sense that he changed something վաղ եթե Փաշինյանը if he raises a red flag I'm sure tunal yes առաջինը մի դե լանգսելու որ you're wrong what the fuck are you doing Yep. But anyway, it's scary. It's scary because people are being fun. People are being used. Good people are being used in using this information and using a lot of money, and that's the truth. So we have to stay clear of that, and we have to support one unified vision for Armenia going forward, Armenia and Artsakh. We have to stand strong and not put up with this bullshit because նայ օդարները մեզի թարերով քունած են, ասցևով, մեզի բաժանելով, մեզի օգտագործելով, մեր ղեկավարներուն թեմ գենալով, մենք մեր զիբիլը մաքրեցինք մեկ անգամով, փախտավորապես առանց մահ տալու, 2 տարի առաջ շարունակենք, շատ բայզար ճանապարհ է ասիգա մեզի համար, պետք է շարունակենք եւ ժողովրդի մեծամասնությունը ճիշտ ասեմ ասիգա գիտե արդեն Հայաստանի մեջ. People are standing strong with the government no matter what happens, no matter what the opposition says, and that's going to go forward. I know that for a fact. But it would be nice if we could stay away from this fake shit. Yeah, Հայաստանի բարակային ադիգարելի է because ինչպես որ գսեի գոր, they're good people, all of them. I really believe this, and they both sides mean well, okay? Որովհետև չեմ գարզե որ մեկը գա որ ասել ես Հայաստանը չեմ սիրել գամ քախնի Հայաստան ադող մեկն է. You know what I'm saying? Right. So I believe որ գողմերը ճիշտ բանով գուքան որ ձև հոսը որ ես կավազամ որ գարելի լա ողջամիտ ծևով մտածել եւ ամեն ինչ մեկում տնելով միայն Հայաստանի լավության մասին մտածել. That's all. I'm not signing. Yeah, Nair, ինչ պիտի սեի Ինչ պիտի սեիր ամենիշատ ինչ ջաշ կգարոտնաս որ Նյու Զիլանդ հայկական ռեստորան ֆալան պամբգամը Չէ, հայկական ռեստորան չի գա ինչ ջաշ կարոտնամ Ինչ է ֆանանք մեկատա մդալեսի 3-4 օր գմդազեի գոր դեղ մգար mod restoran մներ ձախեին որ I'm like բայց երկար բարակ կորձ է անիգա ինձ եւ enjin համար հիմա չեք կրնալով սպալվիլ հայկական ջաշ չի գա եւ շատ լավ Mexican food չի գա մեքսիկական ջաշ չի գա ամենաշատը մեքսիկական ջաշ բայց enjin անգամ լավ խոհարար է որ իրապես ուդելիքի ծևով շատ բան չեմ կարոցած and the food here is all organic it's all local, it's all fresh, so I don't really miss food or anything. Yeah, you know what I miss? Veggie lahmecuns. I miss veggie lahmecuns. Veggie lahmecun? Ինչ ասի սպանախով Սպանախով եւ շատ համով է, pan Dream Bakery մեկ հատ կա North Hollywood, շատ համով սարքում I know that. Vegetarian lahmecun. It's so good. Nair Եթե մերնիս ինչ տեսակ գենտանի գուզեիր կալ reincarnation լարն է ինչ գենտանի գուզեիր լալ
Անպայման կենթանի պետք է լա։ Այո։ Այո։ Քանի որ ես ձարեր գա որ կենթանիները ավելի կսիրեմ։ Okay, լավ, ձարս է։ Ինչ կենթանի կամ ձար։ Definitely Մեր աստեղը Մժեղ չէի ռուզերալալ։ No, Michelle. No, not Michelle. That's for sure. You know the story. Me im studiois co-host New Zealand երկու հատ շատ գեղեցիկ բանգա Magnolia ծառեր, dwarf Magnolia, բզդիկ Magnolia ծառեր։ Եվ ամեն անգամ քալեմ եւ որ ծառիկը բացվի շատ գեղեցիկ հոտ ունի։ So something like that. Or I also like the kauri trees. New Zealand mekat shad zoravor hazor kauri zarga vor shad it's like magnificent tree, you know. Yeah, I'd rather be a tree than an animal, I guess. Yeah. Tun? Գարձեմ վերջերս ջակարանդա ծառերուն հանդեպ հadouk բան ունին, սերունին։ Գիծարատ մանիշակույն բաներով adonk շատ անշիգեն մեկա ցանեցինք վերջերս they're so beautiful իրավ շատ լավ է Jacaranda. այո Okay. Իսկ եթե գենտանի լայի հավանապար I mean գենտանի է մարդեն Gentani es արդեն, yeah. Բայց ուրիշ ինչ գենթանի գլայր։ I would say Gabi Galala kichme pane. Probably Gadu. Gadu. Yeah, I could see that. Probably. Yeah. Voce skür, mian Gadu. No, skür Skirnera as Zarerum like Bedonerum Mukhamaringor. It's like Mukhamaretsin. Աշոդին փեր միշտունեն, աշոդին փերեիր միշտունեն, աստեղը տնեիր, որ սիկտիր կաշի ադրեիսներուն։ Which Miselan at Ashod, you know, yes, for skir sirogem, so amemek Texizare, Gehasning, Gehasning, Ardu Artenas, das nearby Hazvat Panga. Yeah. Anyway, Yeah, you have to eat the whole Urban. pun. That's very unsustainable pun. Unsustainable squirrel eating. Ayo. Okay, thank you so much. Chat Ajeli. Thank you. We can go on for hours, man. Irav. Always. Sirem kezi. Yes, Shad. Take care. Կարոցա հուսամ մոդ ադենեն լեսնվինք։ Yalla yegur gspasem. Okay? Եղած է. All right. Bye, okay. Bye. Have a good day. Bye, John. Merci, Serj. I hope you guys enjoyed it. Hajeli Zeruitz Mener. Anstig. Ինչպես անցյալ անգամ գսեգոր Նամակները, բրավո Լև, նամակները, ինչպես անցյալ անգամ գսեգոր, նամակներու բացմությունը գադագով սկսանք, և այնքան նամակ կուկագոր, այնքան նամակ այնտեսոր ներոամի դեղեք, եթե ծեր նամակը չեք տեսներգոր կամ ծեր նամակին դագավին չենք բադասխանած, իրավ գպորցեմ բադասխանել, բայց ժամանակ բիդարն է, ամբես որ մինավիկ, okay, ուրեմն, Virginia-in Zaven Jaburiana Gekere. Hi Vahe, here's another caricature for you. Your next guest. Nice. Shat Shragalem Zaven. Chem gider urge inch kenesko Virginia image. Kidem vor doctores, okay? Okay. Եվ անցյալ անգամ Սիմոն Ապկարյանին ծաղրանագարը որ վրգած է շատ լավ էր. Ասալ շատ հաջող է. Bravo, Şarnage, nice. Dubayen, Masis Kasarjan, Gekere. Your YouTube show is the only show we watched together as a family. This was something we were missing since years. So thank you for that.
I also want to tell you that the football stadium clip you showed in your last program is in Aleppo, in an Armenian neighborhood. Oh, okay. Armenian neighborhood opposite Aram Manugyan Armenian Community Center. Best of luck, etc., etc. Շատ շնորհակալ Լև, մեկա ցայնը տիր, հաջիս, մեկա ցայնը տիր, զորավոր է ադոր։ الهدف بالدقيقة 16 من عمر المباراة. Unbelievable. Շատ շնորհակալ եմ մասիս եւ ուրախ եմ որ Դուբայեն ալտի դողունինք at ֆուտբոլի խաղը ով հաղթեց չեմ գիտեր, բայց ըստ երևույթին social distancing as penalty ժամանակ չի կալեր որ ասորենք, okay? Նայ եթե իրար մասկան հերու պիտի գնան penalty ժամանակ I don't know, it's not gonna work. Okay. Եթե կհիշեք, ցեզ մի խնդրած էինք որ զարմանքի վերաբերյալ նկարներ կամ կլիպներ գրգեք։ Բայց մինչև հիմա մեզի հասածները շատ չեն կնար կործածել, որովհետև ուզածնից ավելի reaction շատեր էին, անպես որ բազանցանք բաբա չենք ուզել որ մի գրգեք։ Գրգվածներ են քանի մատը, բայց ասեմ, Լիոնեն խաշագը աս կլիպը գրգած էր, which was interesting. Ինչ գարձիկդ վայ ասի զարմանք է կամ ոչ Լիոնի քաղաքի մեջ եթե ասանք անտիբիս տականերու փողոցը զարմանաս կամ ոչ Իրավ զարմանալի է ինչու դրած են չեմ գիտեր բայց տուն հերուգեցիր խաշակ հերուգեցիր չլա որ փորձես տակաները որովհետև ադոնք վերջնական quarantine-ի համար են okay Հունգարիան Հարութ Պարսեղյան as երկու նկար գրգած էր որոնց մե աս մեկադը as օրորոցի բանը գսիրեմ որ Հարութ նախ ուրախ եմ որ Հունգարիա տիդոունինք եւ as մեկը բացարիք as օրորոցը քիչ մը լիբանանի գացությունը գիշեցնե գոր դունարատ օրորոցեն հերուգեցի okay Torontoen Ripsime Andonian Անուշիկ կլիպ մգրգածեր զարմանքի մասին կամ ավելի ճիշտը հայկական իրականության մեջ զարմանքի բագասին մասին ավազիկ բստիկ կդարմա կլիպը And say that you've been chosen by NASA to be one of the first Armenian women in space. Your first cousin's look is this. No zarmank. Your Շնորհակալություն Գրիպսիմե, իրապես զարմացած ենք լամալացված կլիպեր։ Եվ վերջապես Բեյրութեն Գասիա Շադարևյան այդ նկարը գրգած է զարմանքին համար։ Nice job Գասիա։ Շնորհակալություն սիրեցի, այսօրերուն վստահ եմ որ Լիբանանի մեջ զարմանալու հեչ դժվարություն չունիք։ Alright, այս անգամ հնքան նամակ ունենք իրավ գսեմ եւ նամակները մեկ մասը ժամանակավրեպ պիտելա, okay, որովհետեւ գեդեվ գմնագոր բայց գրեսնեք որ արդեն fuck 12 վարյան անցած ենք բանեն sorry. Alright, այս անգամ նամակներուն համար ասկանը գպավե ուրեմն ծեր նամակները գամ մդորումները whatever գրգեցեք Vahe Berberian live@gmail.com okay Եվ խոստանանք պատասխանել, բայց եթե բոլորիդ անմիջապես չենք պատասխանել, որ հաջիկ մի մտահոգվի։ Շնորհակալություն Shahan Kandaharianին Բեյրութեն զրույցին համար, շնորհակալություն Սերժին։ Guys, Levon, Christina, what did I miss, Hajik Seginzi? I don't know if you missed anything. It was a really fruitful conversation as always. You know, a lot of the chat folks have been engaged and they've been saying how grateful they are to yours and Serj's platforms for doing all of, you know, for always speaking up. And it just reminded me of something that if you want to get people to listen, entertain them. And you and Serj embody that concept so well. And thank you for that. It's been, you know, especially as so many things are going on into the world, the tones are appropriate, activism is appropriate, and it's been very helpful to see. So I'm seeing a lot of that in the chat as well, and
it's nice that your philosophy is followed. Nice, thank you. Guys, as pani jokey button because it's like it's lame, man. You know, No. Yes, he was when I get some good chess on it. Maybe I will love it. Okay, a sec. Shall I keep the joke? The joke of the week thing? A sec. For them, I don't know. I'm writing right now. All right. Okay. Maybe we could tell different kinds of jokes. Shut the fuck up. I love you too. Մինչև ճոկերու բանը պատասխանը բարձ ուզեմ ասել ահակին նոր մարդ կա շաբաթ so եդեւ երթալ հին էպիզոդները դիտել 10 հատ էպիզոդներ ենք միջև հիմա եւ շատ ուրիշ sketch comedy show-եր կան բաներ կան Վահեին YouTube channel-ի վրա so գնանք երթալ ժամեր անցնել եւ entertain ինչպես կսեմ ինձ իգնիտ Marty comment good and they're into it. Joke kuzen. Okay, all right, okay. Razmik's even saying I deserve jokes. So yeah. All right, yes, you were saying about links, Martika. Ayo. So Vahen yev Serj, anshush darinerov and garnering yev darker project ner miasine radzen. So description-i me chekani mahad link to radzen would they've had a tête-à-tête in regard to one of Vahe's books. Vice article link radzen. Sky is Over alternative music video gavar Jose Rivera and directed Adihone. You have Serj Armenia Weekly article na mechnevo ansar shapat menkador masina fosetsang. So there's a couple resources for you guys. If you want to see anything, just put it in the chat and I'll add it in. So thank you for looking. All right, guys. Thank you. Shot merci. Husam one Rami de kichma aveli ergar la lunamar. Parishapat ke bachtem polorit. Mitkenit pahetsek vor amen harz ir luzuma uni. Garevor at luzumin amar vorkan jik tapes ade. Naira smart, nae. Bravo, interesting. Okay, Kashatova Zeritsniski Rekove, Vorun Hede. Massachusetts-in Moderna Biotechnology in Gerutian Himnatir, Dr. Nubar Afeanined. Afeani in Gerutiuna, Arachineren for COVID-19 Badvastin, vaccine, Gabaksapar, Ahakin Jampagadreds, Yevnergais Adultian Parten Luch for Sargum Nergelango, Yevietechem Sakhalit, Ganala Sakhalim, I don't know, Yerot Fezin Mechne. Okay, I'm best for Granakere Bagael. Vorkan հետաքրական զրույց պիտելա եւ եթե որևէ լուսապանություն գուզեք COVID-ի մասին, ասկե ավելի կարևոր մեկը չի գնալ։ Ամբես որ։ Մինչ այդ, ապահով մնացեք, իրար սիրեցեք, իրարու հանդեպ ազնիվ գտնվեցեք, okay? Հայաստան քիչմոն մտահոգ եմ, guys, իրարու հանդեպ սեր եւ compassion ունեցեք, իրար սիրեցեք։ Haduk շնորհակալություն այսօրվա մեր հովանավորին Metrolanding. Jacques, he's the man. Jacques Mertkhanian, he's a great guy. Irav ամենքնով գնաք վստահել աստղուն լավengere եւ կորզինքիդե եւ I guarantee you he'll satisfy your needs. All right. Հետո եթե sponsorship-ի հետ կապված որևէ հարցումներ բաներ ունիք, գրեցեք մեզի եւ Քրիստինան կպատասխանի։ All right. Absolutely. Ցեզ մի խնդրած էինք, որ եթե դաղատներ ունիք եւ այլն, sorry, as բավական ուշացանք այս շաբաթ we're going to cut that out. Ամենից որ լավ ժամանակ անցուցեք, լավ շաբաթ կմաղթեմ ցեզի շատ կսիրեմ, շատ կսիրեմ, շնորհակալություն եւ
կտեսնվի։ Bye bye. Thank you.